Բարև ձեզ։ Այսօր խոսելու եմ բիզնեսում կորպորատիվ իրավունքի կարևորության մասին։ Կորպորատիվ կամ ներֆիրմային իրավունքը ընկերության կառավարման մարմինների սահմանած նորմերի համակարգ է, որոնք պարտադիր են նրա մասնակիցների համար և պաշտպանում են կորպորատիվ հարկադրանքի ուժով, իսկ դրա անբավարարության դեպքում՝ պետական հարկադրանքի ուժով։ Կորպորատիվ իրավունքը կարևոր դեր է խաղում բիզնեսում։ Այն իրավական հիմք է հանդիսանում բիզնեսի ստեղծման, գործառնության, զարգացման և պաշտպանության համար։ Ձեր ուշադրությանը եմ ներկայացնում կորպորատիվ իրավունքի ոլորտի այն ուղղությունները, որոնք առանցքային են բիզնեսի համար։ Բիզնեսի հիմնադրում և ընթացիկ իրավաբանական սպասարկում, ընկերության կառավարում, մասնակիցների իրավունքների և շահերի պաշտպանություն, ներդրողների հետ փոխգործակցություն, գործարքների և պայմանագրային հարաբերությունների կարգավորում, վեճերի լուծում և շահերի պաշտպանություն, վերակազմակերպման և լուծարման գործընթացների կազմակերպում, օրենսդրության պահանջների պահպանման ապահովում և այլն։ Ամփոփելով կարող ենք ասել, որ կորպորատիվ իրավունքը բիզնեսի հիմքն է։ Առանց դրա պատշաճ կիրառման բիզնեսը կարող է բախվել ներքին հակասությունների և իրավական պաշտպանվածության խնդրի։ Հետևեք Ավեյուս փաստաբանական գրասենյակի էջին, եղեք իրավագիտակից, իսկ իրավաբանական խորհրդատվություն ստանալու, ինչպես նաև ձեր ընկերության իրավաբանական սպասարկումն օպերատիվ և պրոֆեսիոնալ ձևով իրականացնելու նպատակով կարող եք դիմել մեզ։ Շնորհակալություն։